Լավ գեներալները հաղթում են առանց պատերազմելու։ Չինական ասույթն է հիշեցրել վարչապետ Նիկոլ Փաշինյանը ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությանը։ Փաշինյանն այդ համատեքստում նշել է, որ Հայաստանը պետք է ունենա այնպիսի զինված ուժեր, պետք է լինի այնպիսի պետություն, որի պոտենցիալ հակառակորդները լավ հասկանան, որ իմաստ չունի Հայաստանի դեմ կռվի դուրս գալ, որովհետև այդ կռիվը ավարտվելու է հակառակորդի պարտությամբ և հայկական զինուժի հաղթանակով։ Առերևույթ սա իհարկե լոկ իրադրությանն ու միջոցառմանը, ընդհանրապես խնդրին բնորոշ օբյեկտիվ հուզական հռետորաբանություն է, որն այլ կերպ լինել չի կարող։ Սակայն գործնականում սա իհարկե հայկական պետականության զարգացման կարևոր բանաձև է, որի հիմքում նաև օբյեկտիվ և ռացիոնալ իրողություններն են։ Հայաստանի Հանրապետության զարգացման համար անհրաժեշտ է խաղաղ և կայուն միջավայր, խաղաղ և կայուն ռեգիոն։ Մյուս կողմից աներկբա է, որ Հայաստանն այդ իմաստով ունի ահռելի մարտահրավերներ, պատերազմի գործուն ռիսկեր և ըստ այդմ դրանք չեզոքացնելու անհրաժեշտություն ընդհուպ ռազմական գործողությունների միջոցով։ Եվ Հայաստանի զինուժը անշուշտ պետք է պատրաստ լինի պատերազմի, և հենց այդ պատրաստակամությունն ու պատրաստվածությունն է նաև, որ պետք է լինի կանխարգելիչ գործոն։ Սակայն այստեղ կա թերևս էական հանգամանք, պատերազմը կանխարգելելու փիլիսոփայության գերակայությունը, որովհետև պատերազմը հաղթելու տարբերակն այդուհանդերձ պահանջելու է շատ ավելի մեծ ռեսուրսներ, քան պատերազմը կանխարգելելը։ Ընդ որում ռեսուրսներ, որոնք զուտ հաղթանակն են ապահովում, սակայն վստահաբար չեն չեզոքացնելու նոր պատերազմների ռիսկերը։ Մենք գտնվում ենք աշխարհում, որտեղ պատերազմները երբեք չեն լինում վերջինը, և առավել ևս մենք գտնվում ենք այդպիսի ռեգիոնում։ Ըստ այդմ, մեր ռազմական հաղթանակները մեզանից խլելու են մարդկային և տնտեսական ռեսուրսներ, սակայն մեզ չեն ազատելու նոր պատերազմների ռիսկերից։ Հետևաբար մենք առավել պետք է բազմապատկենք մեր ռեսուրսները կանխարգելիչ տրամաբանության ուղղությամբ, որպեսզի մեր զինված ուժերը և պետությունն ընդհանրապես ունենան այն որակն ու ուժը, որ իրապես կիմաստազրկի պատերազմն այդ պետության և զինուժի դեմ։ Այս բանաձևն իր մեջ պարունակում է արդեն գեներացիոն տրամաբանություն, որովհետև այն ենթադրում է համակողմանի պետական արդիականացում, զարգացում և գեներացիա։ Խոշոր հաշվով վարչապետը հայտարարում է խաղաղության պահպանման մի բանաձևի մասին, որը այդ բեռը Հայաստանի զինված ուժերի ուսերից տեղափոխում է ընդհանրապես հայկական պետականության ուսերին, քաղաքական էլիտաների ուսերին, հանրային կառավարման ինստիտուտների ուսերին։ Դա մի խնդիր է, որի մասին մենք խոսել ենք տարիներ շարունակ, ապրիլյան պատերազմից հետո, որն առավել ողբերգականորեն ընդգծվեց այդ պատերազմում, երբ գործնականում հայկական պետականության համալիր տապալման հետևանքը ամբողջապես ընկավ զինված ուժերի ուսերին, և զինուժն այդ 4 օրերին ուղղակի անձնազոհության գնով փրկեց հայկական պետության տապալումը։ Մեզ պետք է խաղաղության պահպանման և ապահովման այն բանաձևը, որը դրա ընթացիկ պատասխանատվությունը չի թողնի միայն զինված ուժերի վրա, և առերևույթ ապահովելով պետական սահմանի առաջնագծի անվտանգությունն ու անխախտությունը, խոշոր առումով լայն բազմաշերտ իմաստով զինուժը կապահովի հայկական պետականության խորքային զարգացման և արդիականացման թիկունքը։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Գտնակ և պարունակ սպաներ, հարգելի գեներալներ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների ընտանիքների հարգելի անդամներ, այսօր մեր աչքի առաջ մի տեսարան է, որը խորհրդանշում է այն սերնդափոխությունը, որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Այսօր այս հրապարակում կանգնած են մարդիկ, ովքեր ապրում են Արցախյան ազատամարտի ակունքներում։ Այսօր այս հրապարակում կանգնած են
ավակ խմբի սպաներ, ովքեր արդեն ծառայական բավական տպավորիչ ուղի ունեն, և այդ տպավորիչ ուղին խորհրդանշող շքանշաններ։ Այսօր այս հրապարակում կանգնած են ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներ, ովքեր իրենց կյանքում առաջին անգամ ստանում են սպայական կոչում։ Սպայական ծառայությունը թերևս կամային ամենաբարձր հատկանիշներ պահանջող ծառայության տեսակ է, որովհետև դա պահանջում է կամք անվերապահ և առանց քննարկման իկատար ածել հրամանները, անվերապահ և առանց քննարկման ապահովել սեփական հրամանների իկատար ածումը։ Սա բարոյական, ինտելեկտուալ, հոգեբանական, ահռելի ուժ պահանջող գործունեություն է։ Եվ այսօր ձեր ներկայությունը այս հրապարակում վկայում է, որ դուք կայացրել եք որոշում, ունեք սեփական ուժերի նկատմամբ բավարար վստահություն, որ կարող եք կրել ահա այդպիսի անկրելի թվացող բեռներ։ Լինել սպա, լինել հրամանատար նշանակում է երբեմն այնպիսի գործողություն, որտեղից վերադառնալու հավանականությունը մեծ չէ։ Լինել սպա նշանակում է անվերապահորեն ստանձնել այդպիսի հանձնարարությունների կատարումը, որոնցից վերադառնալու հավանականությունը մեծ չէ։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր հրամանի ձևակերպում պահանջում ձեզնից յուրաքանչյուրից, որովհետև հրամանները պետք է լինեն խելամիտ, հրամանները պետք է լինեն արդարացված, հրամանները պետք է լինեն իրավիճակի ճշգրիտ գնահատականից բխող, և հրամանները պետք է լինեն այնպիսին, որ ծառայեն Հայաստանի զինված ուժերին, Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր սպայի հեղինակությունը շատ ավելի մեծ պետք է լինի, քան նրա ուսադիրների զինվորական նշանակությունը։ Ավելին, ուսադիրների արժեքը մեծանում է յուրաքանչյուր սպայի նկատմամբ ենթակաների ունեցած հարգանքով, և այդ հարգանքը մի ձեռքբերում է, որը ձեզնի յուրաքանչյուրը վաստակելու է և արդեն իսկ վաստակել է իր ծառայությամբ, ուրիշների նկատմամբ իր ունեցած հարգանքով, սեփական անձի նկատմամբ ունեցած բացառիկ հարգանքով, սեփական հայրենիքի և ժողովրդի նկատմամբ ունեցած բացառիկ հարգանքով։ Եվ ահա այս ճանապարհը, այս դժվար ճանապարհը անցնելու ձեր հանձնառությունը մաղթում եմ, որ լինի առավելություն ավետ, մաղթում եմ, որ լինի առավել հաղթական մեր երկրի, մեր ժողովրդի և ձեզնից յուրաքանչյուրի համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ ողջունել ձեր շարքերում կանանց ներգրավվածությունը, որը արդեն բավական երկար տարիներ տեղի ունի մեր զինված ուժերում։ Սա մեր հանրության վերափոխման կարևորագույն ցուցիչ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կանայք ունեն հսկայական ներուժ, կանայք մեր բնակչության մեծամասնությունն են, և մենք պարտավոր ենք ստեղծել բոլոր հնարավորությունները, որպես նրանք կարողանան
արդյունավետ եւ արժանապատիվ ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը։ Զինված ուժերում պետական ծառայության մեջ, տնտեսության մեջ եւ ամենուր։ Եվ ես ուզում եմ մաղթել ձեզ, հասկանալով, որ ոչ բոլորը կհասնեն այդպիսի հաջողության։ Ես ուզում եմ ձեզ մաղթել, որ ձեր ծառայության արդյունքում հասնեք նրան, որ կրեք գեներալական ուսադիրներ։ Եվ ուզում եմ մաղթել, որ այդ պրոցեսը լինի ոչ թե կապերի, ծանոթությունների արգասիկ, ես ուզում եմ մաղթել եւ հավատացած եմ, որ այդպես կլինի, որ այդ պրոցեսը կլինի ձեզնից յուրաքանչյուրի արժանիքի օբյեկտիվ գնահատական։ Սիրելի ներկաներ, եւ ուզում եմ խոսել նաեւ խաղաղության մասին։ Հայաստանի Հանրապետությունը խաղաղասիրական պետություն է, եւ խաղաղության հիմնական երաշխիքը մեր զինված ուժերն են, մեր բանակը։ Բայց ես ուզում եմ ընդգծել, թե մեզ ինչպիսի խաղաղություն է պետք։ Չինական զինվորական ռազմավարությունը արձանագրում է, պահանդավոր գեներալները հաղթում են առանց պատերազմի։ Ես ուզում եմ ասել, որ մեզ ահա այսպիսի խաղաղություն է հարկավոր։ Մեզ հարկավոր են այնպիսի զինված ուժեր, մեզ հարկավոր է այնպիսի պետություն, մեզ հարկավոր է այնպիսի հասարակություն, որ բոլոր պոտենցիալ հակառակորդները հասկանան, որ մեզ հետ կռվի բռնվելը իմաստ չունի, որ մեզ հետ կռվի բռնվելու արդյունքը եւ հետևանքը մեկն է՝ մեր բոլոր թշնամիների եւ հակառակորդների պարտությունը Հայաստանի Հանրապետության, նրա ժողովրդի եւ զինված ուժերի անվերապահ հաղթանակը։ Եվ մենք բոլորս, անկախ նրանից, ինչ համազգեստ ենք կրում, այս հաղթանակների նվիրված զինվորներն ենք, եւ մեզնից յուրաքանչյուրը առաջնագծից մինչև ազգային ժողով եւ կառավարության շենք պետք է ծառայենք այդ առաքելությանը։ Եվ մենք բոլորս, անկախ նրանից, թե ինչ տեսանելի ուսադիրներ ենք կրում, մենք բոլորս կրում ենք մեր ժողովրդի, մեր պատմության, մեր նախնիների, մեր սերունդների, մեր ուսերին դրած ուսադիրները, եւ կեցենք մենք, որ փառքով ենք կրում եւ փառքով ենք կրելու այդ ուսադիրները։ Եվ ուրեմն, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայ ժողովուրդը, եւ փառք մեր նահատակներին, եւ փառք մեր սպաներին եւ զինվորներին, եւ փառք մեր սերունդներին, որոնք կրելու են մեր հաղթանակների պատիվը, որոնք բազմապատկելու են մեր հաղթանակները։ Փառք ձեզ բոլորիդ եւ փառապանց ծառայություն։ Շնորհակալ եմ։